Թեև մարզիչ Արտակ Հարությունյանի ղեկավարած այս թիմը մասնակցելու է Հայաստանի բասկետբոլի մեծ հասակների գավաթի խաղարկությանը, այնուամենայնիվ մարզումային գործընթացում հիմնականում ներգրավել են պատանի կադրեր 16-ից 20 տարեկան հասակի։ Բոլորովին վերջերս նրանցից 4-ը Հայաստանի հավաքականի կազմում Իրանում մասնակցել են ավանդական թվով 41-րդ համահայկական խաղերին և արժանացել են արծաթե պարգևի։ Նրանք են Արամ Գենջոյանը, Նարեկ Հակոբյանը, Հարություն Ամալյանն ու Գրիգոր Նանիջանյանը։ Վերջինս համոզված է, որ իրենց թիմը չբացահայտեց իր ողջ ներուժը և պարտավոր էր հաղթել այդ ստուգատեսում։ Մասնակցել ենք Իրանում տեղի ունեցող 41-րդ համահայկական խաղերին, գրավել ենք 2-րդ պատվավոր հորիզոնականը, բայց բոլոր հնարավորությունները ունեինք առաջին տեղ գրավելու համար։ Կփորձենք մյուս անգամ առաջինը լինել։ Առաջում Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան ազգային առաջնության անցկացման ժամկետները չի ճշտել, իսկ ահա գավաթի խաղարկությունը ոչ պակաս պաշտոնական կարևորություն ունի։ Եվ եթե հաշվի առնենք այն փաստը, որ բրցումներին հայտավորված են գյումրեցիներից բացի նաև Վանաձորի, Ստեպանակերտի, Արթիկի, միաժամանակ Երևանի միանգամից 6 ուժեղ թիմեր, ապա պարզ կդառնա, որ 10 ակումբների մասնակցությամբ պայքարը թեժ է լինելու։ Ի դեպ, այս թիմի կորիզը մասնակցել է նաև հանրապետության ուսանողների առաջնությանը և հաղթանակ է տարել վճռական մրցավեճում 67-56 հաշվով առավելության հասնելով Երևանի բժշկական համալսարանի թիմի նկատմամբ։ Բացի վերոյշյալ 4 բասկետբոլիստներից, Գյումրի քաղաքի թիմում ընդգրկված են Հայաստանի պատանեկան հավաքականի անդամներ՝ Հայկազ Գրիգորյանն ու Արմեն Գևորգյանը, ինչպես նաև Արտյոմ Կիրակոսյանը, Խաչատուր Ավակյանը, Դավիթ Խաչատրյանը, Դավիթ Գալստյանը, Գևորգ Հովանիսյանը, Ռաֆի Դավթյանը։ Հիմա մեր մեծահասակների թիմը սերնդափոխություն է ապրում, և մարզիչը հուսով է, որ դա չի ազդի արդյունքների վրա։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։